Շնորհակալություն, շնորհակալություն, անչափ։ Մենք հայերս ունենք մի շատ գժական ավանդույթ, սովորույթ, որը շատ երկրներում արդեն վաղուց անցել է։ Դա այսպիսի մի հարգանքի դրսևորում կանանց նկատմամբ, որն է նրանց ներկայությամբ ոչ մի կոպիտ ինչ-որ երևույթ թույլ չտալ։ Խոսքս հայուանքի մասին է, քվրի մասին, այո, մենք դրան շատ լուրջ ենք վերաբերվում, շատ ցավոտ ենք վերաբերվում և ձգտում ենք, որպեսզի մեր կողքը գտնվող կանանց և աղջիկների մոտ ընդհանրապես հայոյանք չհնչի, դա շատ կայֆ է, դա շատ թույն է, տեղ-տեղ նույնիսկ հիվանդագին է։ Վերջերս վազում էի Մոնումենտի այգով, առավոտյան լռություն, վազում էի այդ ամենախուլ հատվածում, ոտքս կպավ քարին ու ինչ մեղքս թաքցնեմ այդ ցավից, ներվից ու հայոյեցի։ Ու այդ պահին մի անգամ իս թփերի մեջ դուրս եկավ կիսատը կլոր տղա քրտնած հեվալով, սնայես որ ես, ասեց ընկեր մի քիչ կամած աղջկա հետ ենք։ Ու այդ տրամաբանությունը շատ հետաքրքիր, որ ինքը կամ իր մասին էր խոսում հոգնակիով, կամ իրոք ընդ մի քանի հոգով էր, ախպեր կամած աղջկա հետ ենք։ Կանանց նկատմամբ մեր վերաբերմունքը իրոք ծայրահեղությունից ծայրահեղություն է։ Այդ նույն տղեն, որ ասաց կամած աղջկա հետ ենք, կամած ապեք քֆուր մի դու, այդ նույն տղեն ես վստահ եմ, ամուսնությունից հետո այդ նույն աղջկան, ով արդեն իր կինն է, հանգիստ գործից հետո կարա ասի տիրոջդ մերը հազդիր։ Երբ պրծավ այդ պրոցեսը երբ է վերջանում, երբ ընկերուհիդ այն անձնավորությունում շատ ես սիրում, մինչև ամուսնությունը դու նրան ասում ես կյանքս, սերս, գանձս, սիրտս, հոգիս, ամուսնությունից հետո ինքը պրոստը դառնում է կնիկ, ըը կնիկ, հասկում եք, կին էլ չէ, կնիկ, ըը կնիկս է, կնիկ, այդ նույնն է, որ աշխարհակալ Ալեքսանդր Մակեդոնացին ամուսնությունից հետո դառնա Սաշիկ, Սաշիկ։ Լուիզ ջան, քո ներկայությամբ քֆուր տալիս են։ Չէ, չկա տենց բան։ Նո, այսինքն նկատի ունեմ, լինում է, չէ, ամուսնական կյանքից հետո կամ գործի բերումով միջավայրում, երբ շատ ես լինում տղամարդկանց, ու հայոյանքներ հնչում են խոսքի մեջ, այդ աշխատանքային պրոցեսի մեջ։ Չէ, եթե հանկարծ ինչ-որ տենց, ինչ-որ պորտկում է լինում, ասում են ներողություն։ Հա, որովհետև նամանամատ դերասանական ես ասպարեզում, չգիտեմ, նկարանումների ժամանակ էմոցիոնալ դաշտի վրա արդեն բոլորը իր առետ են, պլստում է։ Չէ, բայց դա էլ հայոյանք չէ, ենթադրենք պորտկում, այսինքն մի քիչ ավելի բարձր ձայնով խոսել, բան, այդ ժամանակ ներողություն են խնդրում, բայց դա ընդ որ հայոյանք սենց հնչի, բան, ու սենց օքեյ լինել նրա հետ, որ ես էլ սենյակ։ Դու ներկես, չի լինում։ Ինչի ուզում ես հիմա հայոյ ես, մտածում ես գնամ։ Ես առասարակ հայոյանքներին դեմ եմ, չնայած համնարձրությամբ պետք է ասեմ, որ հումորային յուրաքանչյուր իրավիճակում, եթե դու ճիշտ այդ հումորային իրավիճակը հասցնես այդ կուլմինացիային, պիկին, այսինքն Չինաստան, ինքը կարա աշխատի, բայց ես ավելի շատ կենցաղային դաշտ եմ գնում, հիմա ասեմ ինչի, որովհետև հայկական իրականության մեջ մինչ ամուսնությունը, կա այդ իրավիճակը, երբ դու դողում ես, երբ դու բան սենց, ամուսնությունից հետո դե կնիկը դա, ու սկսում են տենց իրա ներկայությամբ հայոյանքներ օգտագործել, ու ես շատ եմ լսել, ու զզվում եմ, անկեղծ ապրում եմ այդ հոգի վիճակը, ուզում եմ հասկանալ, քո կյանքում եղել է չորդը, աղա ձեր ընտանիքում է եղել օրինակ պապան։ Չէ, տենց բան չի եղել, չէ, փառք Աստծո, բայց ասեմ, որ նայած թե հիմա դու որ ներկայացրեցի, ես պատկերացրեցի այն դաժան, տենց հայոյանքը, չգիտեմ։ Ինչ դաժան, ավանդական, իդեպ կարաս հենվես, եթե ուզում ես։ Չէ, դեռ չեմ ուզում հենվել։ Չէ, ավանդական, Լուիզա ջան, շատ է լինում ավանդականը տանիքին։ Ախր ավանդականը որն է, դա ֆունգը օրնանք է։ Չէ, դե հա, մենք հիմա խոսում ենք ծայրահեղությունների մասին, բայց ծայրահեղությունները պետք չէ ավանդույթ դարձնել։ Չէ, բայց ծայրահեղությունները չի, ցավոք սրտի, ես ուղղակի ինչի եմ շեշտում, շատ եմ լսել նման բաներ,
օրինակ դարիճում անկեղծ կամ մարդիկ որ գիտեն ինչ որ մեկի ընտանիքում հայոյանքով հայրը խոսում անկեղծ մեր չէ ձեն չեն անում այդ փառքը ասում ես դες միջավայրից տեսել եմ պարզապես չէ հիմա ես կարող եմ ասել որ ավելի շատ համացանցում է տարածված դա ու դա հա Ուղղակի ցավալի է որ շատ շատերի համար ականջին արդեն սովոր է դարձել որովհետև ենթադրեն քաղաքականությունից խոսելուց պետք է անպայման հայոյանքով խոսել դա արդեն դարձել է ոնց որ այդ քոսած ավանդույթը որը արհեստածին ավանդույթ է դա ավանդույթ չի կարելի համարել հիմա մենք չարժի որ դրա մասին խոսել որովհետև անտիրեկլամը ուժ ռեկլամա այսինքն եթե դրա մասին բացականով են խոսում միևնույն է դրա մասին մենք էլի ինքը այնքան արժանի է որ մենք դրա մասին ինչ որ ձևով հիմա մեր ժոպեները կորցնում խոսում ենք դրա փոխարեն կարելի է խոսել ավելի սիրուն բաներից ես ավելի կողմ եմ այս ֆորմատը չի դու տեղով որ սիրում ես դու տեղով սիրում ես հիմա գես ներողություն նա բխնձում եւս մեկ անգամ այդ մասին օրինակ շատ ճիշտ ու տեղին հա քո պարագայում խոսել կենցաղային թեմաներից որովհետեւ դու դրա մասին խոսած լրիվ ուրիշ տեսանկյունից որովհետեւ դու շատ կոպիտ ու դու այդ կանաչի ծախող շուկայի կնոջ տեսակը չես ու դու երբ խոսած հեսա մենք խոսանք այլ թեմաների շուրջ բնականաբար միանշանակ քո դիրքորոշումը շատ է մոտիվացնելու որովհետեւ այսօր ադրությամբ ես կարծում եմ որ Հայաստանում կանանց նկատմամբ վերաբերմունքը ի՞նչ ես կարծում ո՞նց է ես միշտ կարծում եմ որ կնոջից է գալիս թե իրեն ինչպես են վերաբերում ջան այնչ լավ չկա տենց շատացում շատ շատ չկա տենց մեր իրականության մեջ այսպես է այդ համատարած չի կարող լինել ամեն մեկը ինդիվիդուալ է դա ու ես կարծում եմ որ յուրաքանչյուրը արժանի է լինում իր կյանքի ընթացքում նրան ինչին որ ինքը դրդել է որ իրեն այդպես վերաբերվեն կամ ինքը դրդել է ինչ որ իրավիճակին որ գա ու հասնի այդ հանգուցալուծմանը Արնվազն իր ընտրությունների արդյունքում է եղել։ Միգուցե, այո։ Հետո այտենց կա, չէ՞, որ ասում է, ինչի անընդհատ ինչի են պատահում են տղաները, որոնք ենթադրենք ինձ արժանի չեն։ Նշանակում է դու ինչ որ ձևով այդ ֆլուիդները տալիս ես, որպես որ իրանք գալիս են դեպի։ Շատ ճիշտ ես ասում, շատ։ Չկա այդպիսի բան, որ այտենց պատահականության սկզբունքով անընդհատ քո բախտը չի բերում ենթադրենք։ Այսինքն հումոր կա, է, ասում է բոլոր ամուսնացած կանայք ասում են որ իրանց ամուսինները նախքին սրիկաներ են եղել։ Եկեք հասկանանք, եթե մինչև ամուսնությունը իրանք լավն էին, գանձ էին, այդ ի՞նչ է կարելի ամուսնության ընթացքում որ սրիկա են դարձել։ Դրիվ համամիտ է։ Կես կանդա կես հումոր տես վիճակ կա։ Բայց ես այնուամենայնիվ կարծում եմ, որ ինչքան էլ շատ համաձայն եմ քեզ հետ, բայց երկ կողմանի է դա։ Ու այս պարագայում իմ կյանքում օրինակ է եղել, երբ աղջիկները համաձայնվում էին այդ թելադրվող վիճակի հետ իրանց հետ։ Օրինակ բանում էինք, օրինակ աղջիկի հետ կապած գաղափարներ կա, չէ՞, աղջիկը ասած ասնավանի չի ախտ։ Այդ հոգի վիճակները շատ կային Հայաստանում, ու ես հիշում եմ 2008 թվականին բազեում էինք, ով գիտի բազեն ինչա։ Բազեն դից երիտասարդական հավաք էր բավական հետաքրքիր։ Բազեն թռչունա։ Այո, որը նաև այդ երիտասարդական հավաքի խորհրդանիշներ ու բավական հետաքրքիր մի վայր էր, բայց դա չի հարցը։ Նստած էինք տղա աղջիկ եղել են երկու տղան նստած էին դիվանին ու մեջտեղ տեղքը մի աղջիկ ոտքի վրա կանգնած էր ասացինք արի դու ես նստի ասես չէ աղջիկն ասում չէ ասացինք ինչի ասեց ոնց երկու տղու մեջտեղը նստած աղջիկն քվուր է ասում հասկանում ես այդ աղջիկն է ասում մեզ բայց տենց բան կա ես չգիտեմ կա տենց բան ո՞ր կա տենց բան լսել եք տենց բան այո Այո, ու այդ ասես մի աղջիկ ու երկու տղու մեջտեղը ձեր լավ է, ինձ չէ՞։ Հասկանում եք, որ հանկարծ թյուր կարծիք չէ, բան, մեր նախորդ թեմային եմ ուզում մի հատ անդրադառնալ։ Այդպես կարող է պատահել կյանքի ընթացքում, որ ինչ որ բախվես մի ինչ որ իրավիճակի հետ, որտեղից, այսինքն դու մեղավոր ես, ընդհանրենք իրավիճակը եկելա կպելա, չէ՞ քեզ։ Բայց ինչի համար ենք մենք համարվում Homo sapiens, որ այսինքն բացի նրանից, որ մտածելու կարողություն ունենք, այլ նաև ունենք ընտրության հնարավորություն։ Շատ շատերը նա մանավանդ կանայք իրենց զրկում են ընտրության հնարավորությունից հարմարվում են այն իրավիճակին որը թելադրված է ենթադրենք ինչ որ հանգամանքներից ելնելով այո ես ասում եմ որ յուրաքանչյուր մարդ պետք է ունենա եւ ինքնահարգանք
եւ ընտրության հնարավորությունից իրան չզրկի։ Ու Հայաստանում այդ ծայրահեղությունը շատ է հաճախ հաստում, երբ կանանց իրավունքների պաշտպաններ կան, այդ խոսում են կանանց իրավունքներից, ես տեսնում եմ այդ կանայք, իրենք զրո ինտելեկտ են դնում իրանց խոսքի մեջ։ Այսինքն Հայաստանում, այնպես թվաբորությունը, որ մենք ապրում ենք մահմեդական ինչ-որ երկրում, որ ճնշված են, հա, կան պրեցեդենտներ, բայց ինչպես դու նշեցիր, այո, հնարավորություն կա դրա մեջով անցնել։ Նամալավատ ֆիլմ կա, պարսկական, Օսկարակիր ֆիլմ 2011 թվականի, կոչվում է Բաժանում։ Ա, Բաժանումն ես ասում, նայել եմ։ Ֆենոմենալ ֆիլմ է, շատ լուրջ, այդ իրանց արժեհամակարգի մեջ, նամալավատ կրոնական երկիր, Իրանը ես վերջերս այնտեղ էի։ Ու այդ դրամատուրգիան մեջ, երբ իրանցի կանայք, ես տեսնում եմ, շփվում եմ, որ միշտ պետք է փակեմ։ Նաև Ռազբրասխվը կամ Միամի Սորայերը։ Ահա, էլ էլ նույնն էլի այդ թեմայի շուրջ բանը, էլի պարսկական ֆիլմը, էլի Օսկարային։ Դու հրաշալի օրինակ բերեցիր։ Այ եթե կա այդ դրամատուրգությունը կրոնական երկրում, ու որտեղ կինը կարողանում է պահել Իրանը, ու ասել, ես կարծում եմ, այստեղ նույնպես պետք է այդպես արվի։ Չպետքի մենք գնանք հարմարվենք, այսինքն մենք Արդեն դու կանանց իրավունքներն ես պաշտպանում։ Այո, մենք, մենք կանայքով չպետք գնանք հարմարվենք այդ։ Ճիշտ ես ասում։ Շնորհակալություն։ Կանայք ծապտ են, էլի ինչ որ չգիտեմ։ Մարդու իրավունքներ։ Այդ արտահայտություն կա, չէ՞, կանանց վրա ձեռք բարձր, կանանց վրա ձեռք բարձրացնելը վատ չի։ Դա նորմալ չի։ Հա, նորմալ չի։ Այսինքն իրան բնորոշում տալու տրամաբանություն չկա։ Եթե վատ չի, ուրեմն կարա լինի լավա, չէ՞։ Ինքը նորմալ չի, մարդու նկատմամբ ձեռք բարձրացնելը լավ չի։ Հիմա տենց եղի, ես քեզանից ուժեղ եմ հիմա, կներես, Լիզա ջան։ Հա։ Ոչինչ, բայց աշխատի ուժը ցույց չտաս, էլի։ Սենց բան էլի, պահինից ուժը։ Այդ հոգեվիճակը ես չեմ հասկանում, ինչի է տարանջատում դրվում։ Հենց ամենաուժեղ սեքսիզմը կներեք արտահայտությանս համար, դա բլութագրում է, երբ սերվի դոմինանտություն են փորձում դրսևորել։ Թե չէ մարդիկ կա մեկին ասում են սեքսիստ, ասում են մերսի ախպեր։ Ասեցի՞լ։ Այդ վիճակը, որ կնոջ նկատմամբ բռնություն, կնոջ իրավունքի խախտում, չէ՞, գլոբալ իրավունքի խախտում։ Մարդու իրավունքի խախտում։ Այ երբ ես կարծում եմ կանանց իրավունքների պաշտպանները, երբ իրանք դառնան կնոջ իրավունքի, մարդու իրավունքի պաշտպան, ժամանակ ամեն ինչ լավ կլինի։ Ես կարծում եմ դու աղջիկ ունես, ֆենոմենալ հրաշք աղջիկա, Լիլիթը, ես անձամբ ճանաչում եմ, ու կարծում եմ այ ինքը այն սերնդից է, ու ամեն դեպքում տեսել է այն ինչ որ տեսել է, որ ինքը հաստատ գիտի ինչ ա ուզում, ու հաստատ իր կողքը կամ մինիմում լինելու է մի տղամարդ, որ հաշվի առնելու իր կարծիքը։ Դրամաբանությունով ենք ասում, հա, այտենց հասկաց ինչ որ ընկերուն դուրս չի գալիս։ Ես ապագայի մասին չեմ սիրում խոսել, արի ներկայից խոսենք։ Ներկայից ենք խոսում։ Հա, ի՞նչ կա ընկերունի լիցը։ Չէ։ Հաստատ։ Բա որ լավ ընկերուն է նա, քան տարեկան է հիմա, 15, 7, 17, օ, 17։ Գալիս են, մի օր ասում են, բան, մամ ջան, Լուիզիկ, մի օր ինձ ասացիր, էլ փեսած ինձ ասի Լուիզիկ։ Գալիս ասում եմ, մամ ջան, Բագրատի հետ ամուսնանում ենք։ Ինչ ես անելու։ Ինչ որ բան գիտես, Բագրատ։ Ինչ ես անելու։ Շատ լավ է։ Ինչ ես անելու։ Պարզվում է այս հաղորդումը ամբողջս այս պատրաստները համար է, որ հա, աղջիկս խնդրել է, որ դու ներկայացնես։ Մտնում արսի շորով։ Հա, ու Բագրատ է, չէ՞։ Բագրատ, ու Բագրատն է գալի, Բագրատն է բերելով։ Անկեղծ, ի՞նչ մտածել ես։ Դե կարծում եմ, որ տենց անակնկալի չեմ գա, որովհետև մենք շատ մտերիմ ենք իրար հետ, ու տենց այդ նախապատմությունն էլ կիմանամ, էլի Բագրատը որտեղից է հայտնվել, ու տենց Բագրատը նա ինչ-ի որ ծխնելու իսկ իջնի, ու մի անգամից կասի մամ ջան, դե ծխնելու Բագրատը բան, պարզում է։ Ձմեր պապիկն է։ Բարձրս պարզում է Սանտա Կլաուսը, ես գժում եք իրանը Բագրատը եղել։ Այ շատ լավ բան նշեցիր, որ հարաբերությունը, դու զգում ես այդ հարաբերությունը, որ դու եւ քո աղջիկը, այսինքն բաց եք հնարավորին կերպ իրար հետ։ Փորձում եմ ամեն կերպ անել այնպես, որ բաց լինենք։ Բայց իրան կոմֆորտ է դա։ Կարծում եմ այո, որովհետև մեզ մոտ չկա այն չի կարելիները, որոնք բացատրություն չունեն։ Ու կարծում եմ յուրաքանչյուր փոխհարաբերության մեջ չի կարելի ուղղակի ասել չի կարելի ու սահմանափակվել դրանով։ Պետքա դրա տակ ունենաս կոնկրետ հիմք։ Ինչի, ենթադրենք, ասում ես չեմ սիրում, պետք է անպայման բացատրություն ունենաս, թե ինչի դու այդ ինչ որ բանը ասացիր չեմ սիրում։
Ուղղակի չսիրել, ուղղակի չի կարելիներ, չկան։ Չտույնա, դերասանի խնդրից ոնց էլ խոսած չէ Ստանիսլավսկո, չի կարա պարզապես լինի ինքը բան պիտի հիմնավոր ընթացքում։ Հա, ընդհանրապես ինձ համար յուրաքանչյուր ասված բառ պետք է հիմնավորում ունենա, այն որ ասում են տղու խոսք, չէ՞ այն որ պետք է պենց այդ պահել էլի։ Շատ լավ, շատ, տղու խոսք պիտի պահես, այսու ինչքան քիչ է տանտերը, տղու խոսքը պիտի պահվի։ Դե հա։ Նույնիսկ այդտեղ այդ ստիպում են որ հրաժարվես նրանից որ դու տղա ես, էլի, իրականում շատ միջավայրեր կան որ միջավայրում դա դիտում են մարգինալություն, հասկանում ես, մարգինալ մասկուլային տեսակ, այնտեղ չէ բովոլակավորներ են տալիս։ Դու այն մարդկանցից ես, որ ես ժամանակին ինչքան 2018 թվականից մենք ինչ որ մի բանի մեջ եղել ենք ստեղծագործական տեսանկյունից, որ այդ ընթացքում անընդհատ կողքից նայելով երևում էր, որ Լուիզա Ներսիսյանը նամանավանդ իր հումոր էին գրում։ Իր հետ կապած դու չես կարա շատ կենցաղային թեմաներից հումոր անես, որովհետև տեղ չկա, կոպիտ ասած էլի, տանկանիկ գրումը գավել է բան, այդ հոգեվիճակը չկա։ Լուիզա Ներսիսյանը միշտ մի հատ ինչ-որ տես ոսկե միջին է, ոչ էլ դու այն գլամուրն ես, իսկ դու մենք ոսկե միջին կերպար ես միշտ խորհրդանշում բոլորի մոտ, օրինակ ես գիտեմ, որ ձեթի գովազդում ես դու նկարվել, այդ նշանակում է որ քեզ նաև յուրաքանչյուր տնային տնտեսուհի կարող է վստահություն ընկալել ու վստահություն ունենալ քո խոսքի նկատմամբ, որ եթե Լուիզա Ներսյանը ասում է օրինակ այս ձեթով պատրաստ եք ձվածեղը, օրինակ եմ բերում, օքեյ է, ու եթե Լուիզա Ներսյանը ասում է սա շատ ճաշակով ու նորաձևը, էդ էլ է վստահելի, ես կարծում եմ այդ ֆենոմենալ է, անկեղծ շատ քիչ կին կա հայկական իրականության մեջ որ ինքը այդ երկու բևեռներում կարողանում է ճիշտ խաղալ, ու դու այդ տես դեմք ես էլի, ո՞նց է լինում անկեղծ, բայց ո՞նց է եկել դրան։ Չեմ կարող ասել ինչ տպավորություն եմ թողում, բայց կարող եմ ասել թե ո՞նց եմ նայում կյանքին, միգուցե այդ կյանքից նայելու ռակուրսն է պատճառը։ Տես, շատ կարևոր է որ չկորցնես երբեք հումորի զգացումը ու ինքնաքննադատությունը, այսինքն երբ որ դու քեզ ավելին չես դասում քան դու կաս, այդ բայց ո՞նց գրած դրան է ախր, այդ եթե դժվար բան է, չէ, շատ հեշտ ասեցի, դու օքեյ, բայց ես կարող եմ քեզ 50,000 օրինակ բերեմ որ այտենց դատում են իրանք ավելին քան իրանք կան։ Հա, բայց այդ դրանից խուսափել կարելի է, այսինքն մի քիչ ավելի սթափ դատել։ Հա, բայց ո՞նց, հələ որ չես ասում, ասեմ կարևոր բան, մենք ընդհանրապես սկսում ենք քննադատել դուրսը ինչ է կատարվում, երբեք չենք նայում դեպի ներս, շատ կարևոր է որ մարդը ինքը իրան ճանաչի առաջին հերթին, ինքնաճանաչողությունից հետո նոր պետք է գա արդեն արտաքին աշխարհի ընկալում ու դու ով ես այդ արտաքին աշխարհում, երբ որ դու ներսիդ հետ համերաշխես, այսինքն դու ավելորդ տենց պաթոսի մեջ չես ընկնում ինքդ քեզ հետ, երբ որ մենակ ես մնում դու գիտակցում ես, այսինքն քո լավ կողմերը, վատ կողմերը, կարող ես սթափ դատել թե դու ինչ թերություններ ունես ու դրանք ո՞նց կարելի է շտկել, այլ ոչ թե ես անթերի եմ, տենց հայլու մեջ նայեմ ես ամենագեղեցիկն եմ, ամենաշնորհալին, ամենախելացին ու ամենա, այդ ամենաներն են մեզ սպանում ու յուրաքանչյուրս եթե մեր մեղքի մի քիչ բաժինը հասկանում ենք իրականությունը, որ մեզնից է կախված, այդ ժամանակ լիքը բան կփոխվի, այսինքն ամեն մեկը, ես հիմա քեզ հետ խոսելուց չեմ քննադատի քեզ, ես մի տեսակ ավելի կփորձեմ հասկանալ ինչու եմ ես մեղավոր, որ դու այսպիսին ես, ահա, ու երբ որ ես այդ իմ մեղքը գտնում եմ ու ես փորձում եմ այդ մեղքի միջոցով քեզ փոխել, այսինքն իմ վերաբերմունքը քո հանդեպ փոխել, բնականաբար ստանում եմ բումերանգի նման այդ պատասխանը, եթե ես քեզ հարգանքում եմ վերաբերվում, դու 3 անգամ անարգալից վերաբերվես, 4-րդ անգամը դու փոխվելու ես, որովհետև գիտակցելու ես որ դիմացինը չի ընդունում այդ տեսակը, պատկերացրիր, մի քիչ բարդ բան է, շատ, հա, անկեղ շատ բարդ բան է ասում, բայց կարծում եմ որ յուրաքանչյուրը եթե փորձանի այտենց իր ներսի հետ թատերական, կներես որ ընդհատում եմ, թատերական աշխարհի ներկայացուցիչն է ասում ու այն մեջի կարկառուն որ ինչ-ինչ, բայց այդ աշխարհում այդ ամեն ինչ որ ասում ես հազվագյուտ է լինում, հազարից մեկ հլեր, կոնե հեռուստատեսությունում գիտես կոմերցիա է մեծ մասը, սղում անցնում է, բայց ձեր մոտ այնտեղ հիշնիցաներ են հավաքված, ես
գիտեմ տեսնես։ Իսկ այտենց չի ասի, չէ։ Դե լավ, դե հիմա ինչ։ Էդ եմ ասում, ոնց վերաբերվում ես, այտենց վերաբերվում ես։ Հիմա ինչ, քեզ լավ եմ վերաբերվում, ուզում ես ասես։ Շատ։ Լավ, այդ քեզ անց է գալիս ուրեմն, որ դե ես անկեղծ եմ ասում, ես չունեմ այն հակառակորդ, թշնամի ասվածը չունեմ իրականության մեջ, որովհետև ես որտեղ մտնում եմ, ուզում եմ այդտեղ լինի ժպիտ, պոզիտիվ տրամադրություն ու փորձում եմ, որ այդպիսի լիցքերով վարակեմ մարդը։ Ու ծափարություն ես կարծում եմ, չէ՞։ Այդ համատեղությունը անձնական կյանքի ու մեկ էլ քո կարիերայի, դա լա շատ հետաքրքիր, որովհետև նույն տրամաբանությունով մեր մոտ շատ է լինում, որ ինչ-որ մարդու մասին հետ կապված դերասանուհու գրում ես, ինչ-որ տեսարան ես գրում, դրվագ ես գրում, ու համաձայնվում եք, եւ այն մեկ էլ գալիս է, չէ, ես այս համբույր տեսարանը չեմ խաղախի, ընկեր ունեմ արդեն, այդ տենց վիճակ կա, չգիտեմ, քո կյանքում տենց բաներ ունեցել ես։ Չէ, չեմ ունեցել, որովհետև ես ինձ չեմ զրկել ընտրության հնարավորությունից։ Ընտրության հնարավորությունից։ Ինչի մասին որ սկզբում խոսեցի։ Այո, եթե իմ կյանքում պատահում է ինչ-որ բաներ, որոնք ինձ խանգարում է ներսիս հետ անհամաձայն լինել, ես միանգամից դրանք վերացնում եմ, այսինքն այդ տարածքից հեռանում եմ։ Շատ արագ։ Յուրաքանչյուրս կարող ենք այդ անել։ Հիմա ինձ դուրս չի գալիս, ընդհանրենք այս միջավայրը, ես հնարավորություն եմ դուրս գալու, գնալու, չէ՞, բայց ոչ թե մնալու ու կռիվ տալու։ Հա, հա, նամանալ, որ դա բան չի փոխում։ Մանավանդ։ Հա, իմ կյանքում, օրինակ, ես էտի, գիտես, երբ եմ զգացել, մի հատ շրջան կար, նու ես կարծում էի, որ էլ վերջ, նու այսքան իմ ամուսնանալ էտի բացարվում է, որ զրո, երևի 30-անց էի, 30-ի մոտ էի, նու դրծում ապրել երկար ժամանակ, TV-ում ինչ որ չափ մտնելներ երիտասարդական բուրին կյանքում, որով այսպես քրտ կար մոտս։ Ու սկսել էի արդեն չհավատալ, որ կյանքում կարան լինեն այլ տեսակի աղջիկներ, որոնց հետ կարելի է իմ արժեքներից ելնելով ես կյանք կազմեմ, որ համ իրան երջանիկ դարձնեմ, համ ինքինս։ Ու ընտրություն կատարեցին, ոնց ասում ես, ես փոխեցի իմ շփման միջավայրը։ Շատ կտրուկ փոխեցի, այսինքն այն միջավայրը, որը որ ես ունեի, ինչ աղջիկների ու մարդկանց հետ էի շփվում, փոխվեց կտրուկ, ու այդ շատ արագ զգացնել տվեց, շատ արագ, շատ արագ, ու ես գտա այդ մարդում, ինքն էլ գտա ինձ։ Այդ պրոցեսը ինքը շատ հետաքրքիր բան է իր մեջ պարունակում, որովհետև տղերք կան մինչև հիմա, մինչ այսօր, իրանք հասուն տղերք են արդեն 30-ից բարձր, ու իրանք անընդհատ տարբեր հարաբերությունների մեջ են, անընդհատ, ու արդեն մի պահ գալիս, որ դու դրան անլուրջ ես նայում, ու արդեն էդի էլ էդ կրտոյությունը կորել է, էլի, էլ արդեն չկա այդ վիճակը, եւ այլն, եւ այլն։ Այդ հոգեվիճակի մեջ ես շատ արագ շփոթվում ամուսնանում են մարդիկ։ Բայց գիտես, այդ խիզախությունը պետք ունենալ, որ վեկտոր փոխել կյանքի ընթացքում, այսինքն շատ-շատերը դժվարանում են, որ ինչ-որ ձևով ճանապարհը փոխեն, գտան ուրիշ հարթություն։ Բա ոնց պետք անեն։ Ինչ ես կարծում, էդ ինչ պետք անես դրա համար։ Դա այդ խիզախությունն է, բայց բրավո քեզ, որ դու կարողացել ես այդ կյանքի ընթացքում, որովհետև մենք ընդհանրապես մարդը հարմարվող տեսակ է, այսինքն ինքը կոմֆորտ զոնայից չի ուզում մի քիչ հեռանա։ Եթե որ ինչ որ մի հատ տարածք իրան կոմֆորտ է, այդտեղից մի հատ դուրս գալը իրան թվում է մի հատ, չգիտեմ, այդ նորություն փնտրել, նորություն գտնելը մի քիչ վտանգավոր է դառնում, որովհետև չգիտի այդ արջևում ինչա սպասվում։ Խիզախ մարդիկ են նրանք, ովքեր կարողանում են տենց կուրորեն գնալ առաջ ու փոխել այդ վեկտորները։ Իսկ հնարավոր ո՞նց պետք անես դաստիարակի ես այդ մարդու մեջ փոքրուց։ Ճիշտ չեմ հասկանում, ո՞նց է տենց լինում։ Լսի, չէ, ուղղակի տարիների ընթացքում, երբ որ դու ինքդ քեզ ճանաչում ես ու փորձում ես արդեն ուժը ճիշտ գնահատել ու հասկանալ, որ ո՞նց է պետք։ Հիմա ես նենց եմ խոսում, իբրև թե այն որ ամեն ինչ հասկացած տեղ տեղը գցած մարդ է, տենց ինչ որ տենց հարցերի է պատասխանում։ Բայց ամենից բոլորը տենց եք տեսնում քեզ։ Ոչ, չի լսել ինչ որ ցայլը։ Ամենա հետաքրքիր բանն է, որ ես երբեք չեմ սիրում այն շատ կարևոր կետերը ի ցույց դնել մարդկությանը, հանրությանը, որովհետև դրա մասին պետք է իմանան շատ մտերիմ մարդիկ, որովհետև դու պետք է որպես մարդ շփման համար լինես ոչ թե այն որ կարդացած գիրք, այդ կրթված, զարգացած, չէ, ուղղակի պետք է, չէ, ուղղակի պիտի լինես այնքան, ինչքան որ շրջապատը պատրաստ է քեզ ընկալել,
Ավել պետք չի ցույց տալ։ Նեղվում եմ ես շատ հաճախ, որ օրինակ շատ են ցենց նեղ անձնական թեմայով գալիս են ու հանրության առաջ կիսվում են ու Նիքիչ Հրաժան քերիս Ցավտան են քերիս Չէ, մենակ է չէ, հանրային մարդիկ էլ, որ օրինակ գալիս են արցունքներ են, շատ հաճախ լինում է դրանք սուտ արցունքներ, շատ հաճախ դա ուղղակի մենք գիտենք, որ խղճարություն հարուցող մարդիկ ավելի սիրվող են, միգուցե դրանից ելնելով ինչ-որ, բայց ես կարծում եմ, որ մի քիչ պետք չի էլի այդ, չգիտեմ, ես Հա, հասկանում եմ ինչ ես ասում, հասկանում եմ այն, որ բաներ կան, որ իքոնը մնան։ Հա, բաներ կան, որոնք քոնն են ու չարժի տենց հանրության առաջ ի ցույց դնել։ Բաժանված լինել ամոց, այն ինչ ես կարծում։ Ընդհանրապես ոչինչ ամոց չի այս կյանքում։ Հաստատ։ Հա։ Ես եթե քիչ բան եմ, ես վերջերս Ամոթը ի՞նչ է։ Արի խոսեք դրան։ Ամոթը։ Հա։ Երբ հասարակությունը դրան նայում է քննադատաբար։ Հասարակությունը, բայց դու Okay, մի լոպե, եթե մարդը բաժանվել է, դա նշանակում է ինքը պատրաստ է եղել, չէ՞, այդ քայլին։ Հիմա ամոթը էլ ի՞նչ է, այսինքն հասարակությունը, եթե ինչ որ պատկերացնում ես յուրաքանչյուրը տենց հասարակությունը ու արի սկսենք նրանից հասարակությունը ի՞նչ է։ Հասարակությունը ինչ որ մի հատ մարդկանց զանգված, հիմա փորձենք բանով, հա, մարդկանց զանգված, ովքեր ունեն ընդհանուր մի գաղափար, ինչ-ինչ պայմաններով թելադրված։ Հիմա, որ ասում ես մարդկանց զանգված, հիմա արի վերցնենք այդ զանգվածը, ենթադրենք 10 հոգի մարդ, երբ որ բերես ու իրանց մի հարցը, նույն հարցը տաս, իրանք տարբեր կարծիքներ են հայտնելու այդ նույն հարցի շուրջ։ Նշանակում է արդեն իրանք, բայց շատ հնարավոր է իրար հետ լինեն, նույն բան ասեն։ Հիմա, եթե օրինակ միտինգի ժամանակ դու չես ուզում, որ քեզ Փնովեն։ Փնովեն այդ ժամանակ կարելի է, բայց մենք միտինգի չենք մասնակցում։ Դա սեփական կյանքն է մարդու, չէ՞։ Հա։ Հա։ Այսինքն այս բալագեմ ստացվում է հետեւյալը, որ այդ տարակարծությունը կարող է քեզ խելագարացնի։ Այսինքն, եթե մենք ասում ենք այն հանրությունը ինչ կասին, այդ յուրաքանչյուր անձի անհատական մոտեցումն է, չէ՞։ Հիմա եթե դրանց հետևից ես գնամ, ես կորցնում եմ իմ կյանքը ու չեմ գտնում պատասխան, որովհետև այդ դրանցից այդ 10 հոգուց ամեն մեկը տարբեր ձևով է մտածում։ Դոր մեր երկինքի են կարևոր ֆրազը հիշում ես, որ ասում է համայնքը զորավոր է, ասում է, այն էլ ասում է Թորիկը, որ երբ ես դժբախտ էի, իմ կողքը մարդ չկար, հիմա ես երջանիկ եմ, բոլորը ինձ քննադատում են, տենց ոնց կլինի, ովքեր են տեսեք Դոր մեր երկինքի ֆիլմը երեխեք, այդ պարը շատ կարևոր է, որ երբ ես երջանիկ եմ, ինչի՞ եք խառնվում իմ կյանքին, ինչի՞ եք դուք ուզում ձեր չափանիշները վարել։ Իսկ դու նկատել ես երջանիկ ժամանակ քո կողքը ովքեր են լինում։ Դե հա։ Ինձ համար ավելի կարևոր է երջանիկ պահերը, ով է ինձ հետ կիսում, քան այն տխրության պահերը։ Դե հա, դա էլ է տարբերակ, որպեսզի հասկանաս ով է ուրախանում իրոք լիարժեքեցը։ Հա, որովհետև երբ որ երջանկությանդ ընթացքում քեզ այդ երջանիկ են տխրության պահին, հաստատ իրան քո կողքին են կլինեն։ Հա, նու այստեղ կարելի է երկար վիճել այդ հարցում, բայց վերջերս մի բան կարծացի։ Չէ, ի սրտե եմ ասում, ոչ թե տենց արտաքինից էլի, որ տենց կողքը տեն։ Հասկացա, հասկացա, վերջերս բաղկան հետաքրքիր բան կարծացի ու այդ պատմվածքի մեջ դասականներից է գրել եվրոպական գրականության, բավական հետաքրքիր բան էր ասվում, ասում է գլխավոր հերոսը, որ ես իմ ընկերներին տեսակավորում եմ, այսինքն երբ ենք մենք ընկերոջից նեղանում, ինչու առասարակ երբ ենք նեղանում, երբ մեր ակնկալիքները չեն արդարացվում։ Օքեյ, քո ակնկալիքները քո խնդիրներն են, ինչպես ասեց լեգենդար Անդրի Արշավինը, այնպես ֆուտբոլիստ կա, կա Ռուսաստանի հավաքականից էր խաղում, վատ խաղի համար քննադատեցին, ինքը ասեց, «Խի քննադատում եմ», ասում, «Մի աշխատարի լուրջ», ասեց, «Ваше ожидание, ваши проблемы»։ Հիմա ձեր ակնկալիքները ձեր խնդիրն են, որովհետև 100 մետր մրցավազքի ժամանակ գեպարդնա կամ Ուսեին Բոլտն ու կրյանա, դու ակնկալիք ունես, որ կրյան պետք է հաղթի, այդ քո ակնկալիքն է, ինչի՞ ես փաթաթում կրյայի վզին։ Ճիշտ է։ Ու ասում է, այդ դեպքում դու սկսում ես տեսակավորել ընկերներիդ, 7 տեսակ գոյություն ունի, 7 ընկերների տեսակ։ Առաջին տեսակը ընկերների, մենք բոլորս էլ տենց մարդիկ ունենք, այդ մեր անցյալի ընկերներն են, դպրոց, բանակ, փոփոխական ինստիտուտ։ Իմ բանակային ընկերները միջև հիմա, հա։ Այո, որոնց հետ դու կարող ես հանդիպել, նստել, հիշել, ասել, խոսալ, բայց այդքանը,
դու իրանց այդ գործի մեջ չես մտնի, դու իրանց մեջ ամեն օր չես հանդիպի, որովհետև տենց, տենց է ստացվում, 3 ամիսը 1, 6 ամիսը 1, այդ անցյալի ընկերներն են, որոնք կան։ Երկրորդ տեսակը ասում էր բաննա, երկրորդ տեսակի ընկերները դրանք դուշերն էին ուզիա, հոգևոր էին, որ այդ են մարդիկ են, որոնք քեզ երբեք չեն նախանձի, դու էլ իրանց, օրինակ եմ բերում, այդ կարա լինի, ասենք շինարար իմ ընկեր Լևոնը, ով զբաղվում է վերանորոգումների աշխատանքով, ով զբաղվում է իր գործով, հա մենք երբ նստենք իրար հետ խոսենք, ես կարամ հանգիս թեթևանեմ իրա մոտին պրոբլեմից, խոսեմ ինք իրա պրոբլեմից, մենք ընդհանուր երազանքներ չունենք, մենք անցյալ չունենք իրար հետ, ապագայել չունենք, մենք պրոստ թեթևանենք, ես գիտեմ, որ ինքը ինձ չի նախանձի, ինքը բան չի լինի, թեթևացանք, դու կարես օրինակով արսահարդարի մոտ նստած սկսել վարսարդներ ինչ ուզեն կարան քեզանից քաշեն, չէ՞, այ այտենց կարաս խոսաս այդ տաքսիստի հետ կամ էլ այդ մի տեսակի ընկերներն են, ասում են երրորդ ընկերները էդի փրկիչ ընկերներն են, ասում են այտենց շատ քիչ է լինում, բայց ունենում ես մի կամ երկու, ես երկու հոգի ունեմ, որից մեկը իմ ընկերն է, մի հոգի կարել չկա վերջին դեպքերից հետո, ու մեկ իմ հալալ ախպերն է, որ համել ինձ ընկերա, այսինքն այդ մարդիկ են, որ անկախ ամենչից ես որտեղ լինեմ, կարեմ զանգեմ, ու իրանք կգան, ամենավերջին բանը կդնեն, բայց դեք միատ բայց կա, ես այդ մարդկանց հետ տժիկի չեմ կարա գնամ, ոչ իրանք իմ մոտ, ես ոչ էլ իմ, որտեք ձանձրանալու ենք, մենք հեռու ենք թեմաներով իրանք, բայց մենք գիտենք, որ իրանք կան, չորրորդ տեսակը ասում է այն ընկերներն են, մոնոլոգ է ստացվում, էլի ուզում եմ հասկանալ դու այդ ընկերներից որը գա քո կյանքում, չորրորդ տեսակի ընկերները ասում է դրանք ամենավտանգավորն են, այդ ուրախության ընկերներն են, որովհետև իրանց հետ դու միշտ կարաս տժաս, իրանց հետ ընես թույն անցնում ժամանակը, ասում են ես կայֆ անցնում ժամանակը, որ արա ասում ես ջան, արա ես ճիշտ լավն են, բայց իրանք քո կողքն են, երբ քո մոտ լուսավոր է, հենց մի քիչ ամպա գալիս, իրանք վրա զեցում են դեք, որովհետև իրանք ուզում են տժան, դժան ախպեր, իրանք այդ դրա համար են քո կողքը, այդ իմ իտե, որը գեցեք ենակ տժալու, ես այդ մարդուն չեմ կանչի, իրանց հետ կեցամ կտժամ, մյուս տեսակը այդ իմ երազանքի ընկերներն են, քաղափարային ընկերներն են, որոնք դու ինպես շատ քիչ են, շատ քիչ են, ու ասում ա, եթե դու իրանց կողքը չզարգանաս, իրանց զուգահեռ գործի մեջ, իրանք կգնան առաջ կմորանան քեզ, ու հակառակը, եթե դու զարգացար, իրանք չեքան հակառակն է լինելու, այդ տեսակն է, դրա համար դու միշտ աճ ես, ունտեղ ևս երկու տեսակ կա, մեկ ասում է ընդհանուր գործի ընկերներն են, հոբի, օրինակ գնում ես տրենաժորն զալ, շփվում ես, ու մեկ էլ ընտանիքներով որ շփվում եք ընկերներ, որոնց հետ կարա գնաք արձակուրդ եւ այն ու վերջ, բայց ասում են 7 տեսակը երբ դնում ես, քո կյանքը ավելի է հեշտանում, դու գիտես ումից ինչ ես ակնկալում, ու հեշտանում է, ու չգիտեմ իմ կյանքում ես այդպես լիներ, կարող եմ կյանքը ավելի հեշտանալ, այդ 7 տեսակից, որ այսքան երկար թվարկեցի, դու կարաս տեսակավորես ու ասես որտեղից ինչքան ունես, իսկ կարող է տեսակ կա, կարող է չունես, չէ, բոլոր տեսակներից էլ ունեմ ու ինձ տեսակավորել եմ, ու հետո քեզ ասեմ այդ ուրախության ընկերների թեմայով, ամենաշատը այդ ինձ խոցեց, որ ասում ես մենակ ուրախության տժիկի ընկերներ են, ես կարծում եմ այն ամենատխուր պահին էլ այդ ընկերները էլի պետք են, որովհետև մենք գիտակցում ենք, որ մեզ պետք է հիմա այդ տխրության ընկերը, որը գա մեզ այդպես իրանց ուսին լաց լինենք, չէ, բայց դա կարող է մեզ թևաթափ անել, այդ պահին շատ լավա, որ ինչ-որ մեկը անհոգ, որը քո մասին չի էլ մտածում, ահա, բայց ինքը լինի այն փրկիչ օղակը, որը այդ իր տժիկով քեզ դուրս բերի այդ իրավիճակից, ահա, շատ լավ բան է, առանց գիտակցելու ինքը լինի այդ փրկիչ օղակը, ահա, ես ավելի շատ օգտվում եմ այ այդպես տեսակի ընկերից, շատ լավ ասացի, այ ես հիմա որ իրանց վրա բեր չհանդիսանամ, այսինքն ես ին պրոբլեմը չեմ կիսում իր հետ, ահա, բայց իր էներգիան ինձ պետք է գալիս, որ ես ի պրոբլեմից դուրս գամ անկախ նրանից, թե կիսվել եմ դրա մասին, թե ոչ, ահա, հետա քրքիր բան ես ասում, ես ու աշխատում եմ յուրաքանչյուր ընկերոջս հետ լինել տժիկ ընկեր, հա, սկսած մանկության ընկերներիցս մինչև այդ ընտանեկան ընկերները, բոլորի հետ թեթև միաշերտ, բայց եթե ուզում ես ներսի հավաքվածը մեկի մոտ խոսաս, ով է, մի րոպե, ինչի պետք է ես իմ ներսի հավաքվածը ուզենամ ինչ-որ մեկի հետ խոսեմ, դե բայց լավ չի որ խոսում ես, չէ, ինչի,
քո համար լավ չի։ Չէ, արի հասկանանք։ Պարզա, եթե գրասես մարդու մոտ խոսած, որ այդ մարդը միավոր հավաքի քո վրա։ Միավորների մասին չի խոսքը, որովհետև այն բանը, երբ որ ես քո հետ կիսվեցի, այդ ին միջից անցավ, քո վրա բեր եղավ, ու ես դրա մասին մոռացել եմ, բայց քանի որ ես քեզ ամեն անգամ տեսնելուց պետք է հիշեմ այդ ին պրոբլեմը։ Ահա։ Դու ինձ համար բեր ես դառնում։ Հասկացա։ Միայն դրա համար։ Հասկացա։ Որպեսզի այդ բաներից, որովհետև մարդը ամեն մեկս ամեն անհատ ինքը շատ ուժեղ է ու ինքը կարող է գտնի իր հարցերի պատասխանները, պարտադիր չի, որ ինչ որ մեկից տենց կարչես, այսինքն պարտադիր չի, ես հիմա քեզնից խորհուրդ հարցնեմ, նոր ես ընկնեմ ճիշտ այդ գծի վրա, ես ինքս ինձ հետ կարող եմ այդ բանը անել, որովհետև ինձնից լավ իմ խնդիրները ոչ ոք չի լուծի։ Հա, ու բացի դրանից այդ ամեն ինչը քոնն է։ Հետո մի քիչ այդ էգոիզմը էլի, որ այսինքն դու ուզում ես ունենաս այնտենց ընկերներ, որոնք քո կողքը կլինեն նեղ ժամանակ։ Դե հա, դրա համար եմ ասում, տեսակավոր ես այդ մարդկանց։ Դու այդ քո բարդ բերդ ուզում ես մի քիչ էլ այնտենց գցես ուրիշի վրա։ Դե մի քիչ իրանն ես վեկալում, մի քիչ քոնն ես վեկալում, ու այդ ինչ որ բերմը դրական արդյունքի, բայց այդ մարդը կոպիտ ասա, շատ կոպիտ եմ ասում, դուք իրար հաճելի եք, մենակ այդ դրամաբանության մեջ, իսկ այդ օրինակ ես տես մի պահ կար իմ ամուսնական կյանքում, որ ես պրոբլեմներ ունեի, որ երբեք իմ կնոջը չի ասում, երբեք մի պատ նույնիսկ նեղվում էր, ասում էր, բայց ինչի, օրինակ ասում էր, ինչի չես գալիս, ասում ինչ, ասում ես չեմ ուզում քեզ ասեմ, ու պետք էլ չի ասեմ, հասկացի, իմ պրոբլեմը օրինակ եմ բերում ծնողիս հետ կամ իմ հալալ եղբոր հետ կամ ինչ որ ընկերոջս հետ, իմ մաս չունի ես քեզ ասեմ, որովհետև իմ մոտ կարող է մի օր դա անցնի, քո մոտ մնա, որովհետև այն կապը, որ ես ունեմ իրանց հետ, դու չունես այդ կապը, ապրես այդ դրա մասին, այդ նուր պար, որը որ ինքը հասկացավ ու մենք էլ շատ նուրբ զգում էինք, բայց ես վերջիվերջո մի քիչ այդ մարգինալություն էի դրսևորում, ասում եմ ես տղամարդ եմ, քո յուրաքանչյուր պրոբլեմը իմ պրոբլեմն ասա, այսպես վիճակ կար, բայց այդ հարաբերություն կար, որ դա քիմիա է, որը չունեն մարդիկ շատ հաճախ, մենք շատ ճիշտ կարողանում ենք տարանջատել ինչն է իրան, ինչը իմը, այսպես շատ նուրբ ու այդ ընթացքում չի ելևում ով ու ավել շատ գնահատում կամ գցում, այդպես քիչ է լինում էլի երևի, ամենայն դեպս այդ հոգեվիճակը, որը նկարագրեցին, շատ кайֆն էր, որ կարելի է մարդկանց էներգիան վեկալել ու սեփականը այդ ցավը հապկացնել դրանով, շատ թույն բան ես ասում, ես մտածում եմ դու կարող ես նույնիսկ հոգեբան լինել, Լուիզա ջան, մարդիկան պրոբլեմներով, Լուիզա ջան բարո ձեզ, հա մամայիս մամա չի ասում ինչ անեմ, այսինքն սենտենալերով խոսասել, լսի մի տեսակ սենց Ռաֆայելի հաղորդում նայեցի, սենց շատ պոզիտիվ էր գնում, մերը մի տեսակ սենց շատ բան ա, հա ինչ որ ձեզ փորձենք նաև դիաս դրամատուրգիան գնա։ Ես ուզում եմ Ռաֆայելի թեմայի խոսեմ, չի քֆուրտուս դեր։ Չէ, չէ, բացել փաշել։ Չէ, դա տարբեր մարդիկ են, չէ, այդ արմավ չէ որ։ Տես Լուիզա ջան, յուրաքանչյուր մարդ ունի էներգիան։ Քո էներգիան է էներգիան, որ մարդ ուզում է քո փորձը վերցնի իր վրա ու տենց լինի։ Հասկանում ես, նույն հիմա ես չեմ ուզում տենց լինի, հա։ Չէ, բայց ես վստահ եմ, որ բազում կանայք ու աղջիկներ միանշանակ քո տեսակը իրանց հետաքրքիր է, իրանք ուզում են տենց լինեն, ու էլ եմ կրկնում, ես որպես ստեղծագործ մարդ, որ տեսնում եմ քեզ որպես պրադու, այսպես ասեմ, դու հենց այդ կարողանում ես պահես, այդ քիչ է, մարդ կա, որ այդ շատ գժական հումոր կար ժամանակին PS Club-ում, հովոն արեց Ազոյան, Լուսահոգի, հիմա ես դրան ո՞նց ռեակցիա տամ։ Դա հովան Ազոյան, հիմա այն Հովանես Ազոյանից էլ բան չի մնացել, էլի ճիշտ է։ Ասես մի կարդակ արեց, ասում է Լիլիթ Կարապետյանն էր իրանց հյուրը, ասես Լիլիթ ջան, այ Լիլիթ Կարապետյանը 90-ականների այդ մութ ու ցուրտ տարիների հայկական սեքս սիմվոլն էր, հետո լույսերը տվին։ Այդ կատակը իմ կատակը չի, դա PS Club-ը, PS Club-ը շատ լավ է նշում։ Այդ շրջանում է տղերքի հումորը։ Առասարակ, եթե հումորային թեմայից խորանանք, դու մի հումորային նախագծում ես, որը 2018 թվականից անդադար, կարելի ասել, ընդ պլյուս մինուս շատ փուճուր արձակուրդներ ստաբիլ գնում, հա։ Ու այդ տեմպի մեջ ես չեմ հիշում, որ դու ինչ-որ հումորային համարում խաղացած լինես,
stand-up ունենաս։ Չէ, մենք ունենք կոնկրետ մեր ֆունկցիա, ես ու Վիչարենցը հաղորդավարներ ենք։ Բայց ուզում եմ հասկանամ, քեզ կոմֆորտ է, երբ բոլորը հումոր են անում, հումորը դու ո՞ շատ ավելի։ Լսի, չես պատկերացնի, ասենց մի կերպ եմ ինձ զսպում, որ չթռնեմ բեմ։ Հա, լուրջ եմ ասում, հա, ես բավեշե բեմի մարդ եմ, ու տենց մի քիչ նախանձ էլի տեսակով։ Հա, ժամանակ է ծիծաղից էլի։ Ես հիշում եմ, որ երբ էր ստենդափի նման մի բան արեցի ձեր մոտ, սիրո առաջարկություն էին կանում, ինչ-որ այդ պայմանը երբ սկսեր խնդալ, որ սկսեց բացել, այդ շատ կայֆներ էլի։ Հումորի հետ կապված ուղություններ կա, որ քեզ հարազատ է առասալակ։ Ես սիրում եմ երաշերտ հումոր։ Այդ ո՞րն է։ Այն որ ինքը տակ ասելիք ունի, բայց ինքը երկրորդ շերտով ինքը քողարկված է, առաջին շերտն էլ տենց ուղակի է, տափակ է։ Հա, ուղակի սենց խփում է։ Ուղակի է, խփում է։ Դու դի բորդբոն ես ասում։ Հա, բայց այդ շատ։ Ես բավեշե իրոնիա եմ սիրում։ Հա, այ այդ ես եմ զգացել։ Դու հենց այդ տեսակնես, դու ռուսերենն ասում ես, վլոբ ճակատի հումորները քոնը չի։ Չէ։ Իսկեն դու ասես հոլոպ, որ հումոր ես, չգիտեմ, արա։ Հա, ինչ որ ասես։ Խալաթով, այ խալաթով մոցակ բան, այդ չէ, այդ քոնը չի, էլի։ Ինքը պետքա տակ անպայման մի հատ իմաստ ունենա, որը պետքա մի քիչ ուշ ընկալես, այսինքն պաուզայով, բան, հա։ Դատարով չէ, դե ասում ամերիկայի տուրիստ, ասում հայկական սեկոնդ հենդից գնաց իրից ջինսը, էլի, ես շատ դուր փաց։ Ու հետաքրքիր է, որ այսօրվա հումորը ուզում եմ մի քիչ անցնել, որ օրինակ ինչի վրա են շատ ծիծաղում, տենց ինչի վրա են ծաղում։ Մի քիչ արվելի բան ար, միաշերտ է դարձել։ Ինձ ասա, օրինակ այդ հարցում կարաս ինձ մեղադրես, վերջ-վերջո հումոր լիգայը մեղել ես։ Հա։ Մի քիչ միաշերտ է, բայց որովհետև գնում ենք, երբ որ մարդիկ իրար հետ են հավաքված, կորցնում են իրանք իրանք կոնկրետ ինդիվիդուալ հումորի զգացումը։ Հիմա հանդիսատես, երբ որ միասին նստած է մի ատարա, ահա, այդ ժամանակ իրան ավելի հեշտ է ծիծաղեցնել տենց միաշերտ հումորով։ Հեշտ։ Հեշտ։ Ու հենց դրա պատճառով էլ արդեն սկսում են սցենարիստները մի փոքր տենց գնալ դեպի հեշտը։ Հարց կա, բայց եթե մենք այս պայն օրինակ նույն հումորը լիգամ, ես մի անգամից գլխանց ասեմ, ես կապ եմ ունեցել այդ նախագծի հետ, կապ ունեմ հումորի լիգայի հետ։ Ես այնտեղ 90%-ով գրել եմ այն, ինչը որ բոլորին դուր կգա։ Որովհետև եթե վերլուծենք մենք հումորի լիգան, անկեղծ աշխատած կերպարներն եմ ասում, ու այն ինչ հումորները։ Մենք ունեցել ենք կնոջ շորեր հակած տղա ջեմա տատի, մենք ունեցել ենք զուտ հիշատ ուժը ծիծաղում է, հասկանում ես, արդեն այդքան հեշտ է։ Մենք ունենք քաղաքական նմանակում անողներ, որ հավիտենական է թեման, հավերժ ակտուալ է թեման։ Մենք ունենք տղեր, որոնք շատ լավ հիշվեցին, մի հատ շատ պրիմիտիվ երաժշտական հնարքով երկերի մեջ գտել ենք ձայներ։ Հա, ես եմ դա առաջարկել, գրել ենք իրանք, էլի պրիմիտիվ մակերեսային բանա շատ, հլը չէին ուզում անեն, ես եմ համոզել, որ անեն, ու մանր մուներ բաներ, ինչ որ մի թիմ կար, որ կրակեց մի բան, մի թիմ կար, չկրակեց մի բան, երեխեքն էին շատ լավ աշխատում, երեխեքը հավերժ օգտագործող թեմա, այսինքն այդտեղ հումորային ոչ մի լավ բան չկար, հեշտ բաներ էինք անում։ Լավ հումոր, որը որ մենք ասում ենք լավ հումոր, որը հարաբերական է, իմ արժե համակարգում չկար, որովհետև եթե կա, չգիտեմ, Ռուսլան Բելիկա, որը շատ լավ ստենդափա կարդում, չէ՞, կա Լուի Սիքեյ, կա Ֆրենցը, իմիջալոց Ֆրենց, չգիտեմ, սերիալը նայել ես թե չէ, սիտքոմը, ես կարծում եմ, որ Ֆրենցը, այդ սիտքոմը, ով էլ չի տեսել, պարտադիր նայեք, դա սիտքոմների 16-ին կապելանը, էլի, դրանից այն կողմ, նու ես չեմ տեսել, չեմ էլ պատկերացում, որ կարելի է նախագիծ ստեղծել։ Դու էլ ես նկարվում մի շարք բաներում, որոնք հայկական շուկայում շատ լավն են, ես էլ եմ փորձում արտադրել, բայց կան բաներ, որոնք որ էտալոն են, ու այդ էտալոնը երբ ձգտում ես, դու հասկանում ես, որ դու ոչ մի բան չես անում, այդ շատ նուրպա, դրա համար մեր հումորը, որ մենք ունենք, այդ նույններ, որ Վեգասում նայեցինք Օշոուն ու մտածեցինք, այ սրանից հետո ոնց կարելի է որևէ շոու համարել, որ ինչ որ բան ենք անում։ Այդ Cirque du Soleil-ի այդ ամբողջ պատմությունը ու իր միստիկան ու ուր են հասել, այսինքն ու ես ուզում էի հասկանալ, օրինակ պրոդյուսերը ո՞նց է համոզել այդ մարդկանց, որ կարելի է ներդնել այդքան փող այդ ինչ որ բանի մեջ, որտեվ այդ ո՞նց է նկարագրել ինքը, այսենց է լինելու, ձիերը կգան, հետո այդ գետինը կբացվի, լողորդները կբարձրանան վերև, մի խոսքով այդ պետքա
Լուրջ եմ ասում։ Շատ շատ։ Ով կհավատար էլի որ ինքը տենց բան կարողա ստանալ, որ վարակույրը սենց կանես կքաշի կգնա ինքը տենց խոսքով։ Այո, ես դες գիտես դա խնդալում։ Այդ իմացից որ ասում ես, ես Universal-ի Universal Studio-ի այդ attraction-ներն եմ տեսել, որ մի օրվա մեջ 3 անգամ սամալոտ են գցում, ինքնաթիռ են գցում։ 3 անգամ Vladimir բանով 3 անգամ ինքնաթիռ գցում են օրվա մեջ։ Ու ես հիշում եմ, որ մենք հումորերի ժամանակ մի հատ էս չէի կարող բեմ անենք, անկեց։ Չէի կարող էսին բեմ անենք, ավանակին, հասկանում եք։ Ես ուզում եմ ասեմ, որ նույնիսկ այդ Վեգասի այդ attraction-ների տրուկերի ու բաների մեջ միևնույնն է, ենթադրենք, եթե բերում եք Օշոուն, այնտեղ միևնույնն է, անդրադարձել են նաև հոգուն։ Այսինքն այդ հոգին չեմ մոռացել, Պալունինի այդ փոքրիկ դրվագները, Պալունինին գիտես չէ, հա, այ իր այն ծիծաղ արցունքների միջից այդ ժանրին անդրադարձը ինքը մի հատ մարդկանց ուշքի էր բերում, հետո նորից գալիս էր այդ հետաքրքիր տրուկերն ու բաները, ակրոբատները։ Հայաստանում դժվար կլինի, բացի ֆինանսից, բնական որ ֆինանսից ամեն ինչ ֆինանսով է կախված, բացի դա մարդիկ դրա կարիք չունեն։ Ո՞նց չունեն։ Չունեն։ Այ ո՞նց չունեն։ Դիտես ես ո՞նց եմ հասկացել, որ չունեն։ Օրինակ ես շատ կուզեի Յոսիֆ Բրոցկու մասին հումոր գրեի, օրինակ։ Ո՞նց է Յոսիֆ Բրոցկին ինչ որ մի հատ մենք էլ մեր սարերին անդրադառնում։ Հա՞։ Կամ այդ օրինակ միշտ բերում Լարս ֆոն Տրիերը, Թուին ռեժիսորը, ո՞նց կբեմադրեր, ասենք 0199 ֆիլմը, չէ՞։ Տես։ Չեն ուզում մարդիկ, ենք չգիտեն էլ ով է դա։ Դու նախ ապավի, որ մի հատ բացատրես ով է Յոսիֆ Բրոցկին ու դիզայներ Պալունինն ու բանը, հետո ոնց դրա ժամանակությունը, որովհետեւ նախագիծը, որի վրա մեջ փող են դրել, չէ՞, այդ չիպսը կամ այդ սուրկը, ինքը դրել է, որ շատ արագ խնդար մարդիկ, ինքը չի դրել, որ այդ չիպսը ուտեն ու բրոցկու մասին մարդիկ իմանան, ու պիճոն հանդիսատեսնել դա չի ուզում։ Լավ, ուրիշ օրինակ բերեմ։ Կամերային թատրոնում Արա Երնջակյանը գրում է պիեսներ, որոնք այ հենց այդ պահի ծիծաղն են ապահովում, բայց դրա մեջ ենթադրենք տալիս է ընդամենը 3 հեղինակի կամ ինչ որ մարդու անուն, որը անկախ քեզնից այդ ծիծաղի մեջ դու ուզում ես գնալ ու բանը գտնել, թե ովքեր են իրը։ Ես մեկը համաձայն չեմ լինելու քեզ հետ։ Չի ֆանտաստիկ։ Չէ, մասին չի խոսք, այսինքն հանդիսատեսը որ նայում է, ինքը միևնույնն է առնչվում է այդ մարդկանց այդ անունների հետ, լսում է ու իրար հետաքրքիր է լինում, որտեվ չիրիս հումոր ինքը կարողացել է բանան հետաքրքրություն առաջացնի, որ գնաս իմանաս այդ մարդը ով է։ Իսկ թատրական աշխարհում ինչին ոչ այդքան դրական վերաբերվում կամերային թատրոնին։ Չի ասի այդպես։ Չէ, դերով, իմ մոտ շատ են վաց, կոմոդ չեն խոսացել, որովհետև քեզ շատ ծիր։ Շատ այս շատ ոնց մեզ կավային շիկներից, չէ՞, ասում եք կավային շիկներ։ Գիտես, երբ որ ձերքը ձարկերակի վրա է ու դու ռիթմը կյանքի շատ ճիշտ ես զգում, այդ միշտ քննադատության առիթ է հանդիսանում, որովհետև կան էլի մեր ասած կարծրացած տեսակներ, որ այսինքն դու կոնկրետ սովորես, որ ներկայացումը պետք է ունենա այս ֆորման։ Եթե ուրիշ ֆորմայի մեջ է բեմադրված կամ ուրիշ ձևով է մատուցվում, դա ինքը համարվում է արդեն ինչ-որ բաներից դուրս, ռամկաներից դուրս, բայց ես կարծում եմ, որ ստեղծագործությունը յուրաքանչյուր ինքը ռամկաներ չի պետք ճանաչի, այսինքն պետք է լինի ինքը ազատ։ Ու այդիս պատճառով ես կարող եմ շատ-շատ լավ դրսևորումներ համարել ներկայացում։ Հա, հասկացա, պերֆորմանսները։ Պերֆորմանսներ, հա։ Պարտադիր չի, որ թատրոնը ունի այտենց ակադեմիական ինչ-որ բան, որը պետքա չխախտել, այսինքն գոյություն ունի կոնկրետ 4-րդ պատ, որը եթե խախտեցիր, այդ պրոբլեմա։ Պրոբլեմա։ Բայց մենք ունեցել ենք Բրեխտ, որը բանը արել։ Հա, բանը հենց դեր, դրանից էլ խոսում։ Մի խոսքով, եթե Եթե քիչ հիմա քեզ կայր են մի շար գործիչներ։ Մի քիչ հիմա այտենց շատ բան թեմաներից ենք խոսում, շատ նեղ անձնական։ Չէ, բայց լավ բաներից ենք խոսում, ի՞նչ դեր։ Որը կամ միգուցե պետք է սենց բաներից խոսենք, ու մենք չենք խոսում սենց։ Չէ, իսկ սկզբանե պետքա պատրաստենք նոր խոսենք։ Ա, չէ, օքեյ։ Եթե մենք օրինակ խոսենք թատրոնի հիմքերից, հետո խոսենք թատրոնի ժանրերից, տեսակներից բան, հետո նոր անդրադառնանք այս թեմային, հասկանալի կներ, բայց հիմա մի հատ ինչ որ լայից վերցրել ենք ու հիմա ասում ենք մի հատ ինչ որ դեմ։ Ես ավելի ուրիշ մոտեցում եմ տալիս այդ դրան, ես իմ տեսանկյունից եմ խոսում, որովհետև ես խորացված չեմ։ Ես մակերես այն գիտեմ, որպես ճիշտ է շատ կարծածած նայած անձնավորություն զուտ տենց, ու ես որպես պարող երբ գնում եմ թատրոն, ես ինձ համար մի այսպիսի բան է վերցրել։ Ինչ-նա քո համար հետաքրքիր, որ գնում ես թատրոն։ Ես ոչ մի ներկայացում,
որը կապված չի հայկական հայ գլուխի ստեղծագործության հետ, ոչ մի ներկայացում երբեք ինձ դուրս չի գալիս. Եթե տիպիկ հայկական թեմա, չգիտեմ, Նարդոսը, չգիտեմ, հին արքաների հետ կապված է եղել են, այդ ամեն ինչը հայկական պատմության հետ կապված, այդ ամեն ինչը մաքուր արվում է, հենց մտնում է Արտուրո ուի պատմությունը, որը ես կարծացել եմ, որը գիտեմ ինչ նույն Բրեխտն է գրել, նույն ինչ մասին է գրել, ես նայում եմ ու տեսնում եմ, որ ախպեր, էսի ամերիկյան գանգստեր չէ, էսի ինչ-որ պարոդիա վատ, որը ոչ Սունդուկյանում դրված է, ու չես հավատում, որ ինքը վատ է խաղում, սխալ է խաղում, ինքը ուրիշ պատմություն է եղել, դու հիմա փորձում ես այդ ցույց տալ, ու վատ ես ցույց տալիս. Այդ դրանից է խոսքը, բայց երբ գնում ես մտնում ես այդ հայկականի մեջ, այդտեղ օրգանիկա ես տեսնում ու ինքն պահով եմ ասում, ու ասում ես հա բայ, արա, ախր հայկականը շատ է փոխվել, դու հիմա կարոտում ես կամ բան ես անում այդ հին հայկական մատուցման ձևին, միգուցե դա է քեզ դուր գալիս, բայց հիմա օրինակ եթե վերցնում ենք նույն այդ Նարդոսի ժամանակվա կնոջը, երբ որ դու այսօրվա իրականության կնոջ հետ ես համատում, իրանք սարեր ձորեր տարբերություն են, այդտեղ էլ է սուտ. Համաձայն եմ. Ես չեմ ընդունում, երբ որ ենթադրենք փոքր երեխեն խաղում է քաջնազար, ու այն իր կողքի այն աղջիկ երեխեն է խաղում է ուստիան, որ աղջի տուն էս էկ էսենց ինչ-որ բաներ են անում, դա ես գում եմ, որ այդ երեխու օրգանիկայից իրա խլել են իր մանկությունը, ասել են դու թույն դերասանուհի ես, գնա ու խզարի, հա, բայց այդ պահին դու հասկանում ես, որ այդ երեխուն խապել են. Բա որ 50-ը տղամարդը խաղում է, չգիտեմ, 18-ամյա պեպո, որովհետև ֆորման ավելի գերիշխում է բովանդակությանը, ես կողմեմ բովանդակությունը ներկայացնել, քան ձևը, հա հա հա, հասկացա, բացկացրեցիր, եթե բեղ ես դնում, այդ չի նշանակում դու արդեն Չարլի Չապլինն ես, կամ ոնց ես դուզեց շաննա, կարող է թե բեղից ես դրել, չանշանակում չես Հիտլերն ես, օրինակ գլխար կանիր Հիտլերն ես, չէ, անպայման պետք է իրա ներսը ուսումնասիրած, մետամորֆոզ գոյություն ունի, Միխայել Չեխովը չէր ասում մետամորֆոզը, քո պրիզմայի միջով անցկացնել. Ես օրինակ կերպար որ ստանում եմ, որևէ կերպար որ պետք է բանեմ, ես երբեք չեմ ասում, որ այ հիմա բանը, չգիտեմ, ենթադրենք Անժելայի կերպարը ինչ ձևի է, ես մտածում եմ, ես ոնց կլինեի առաջադրված հանգամանքներում, հա, այսինքն իմ եսից ես չեմ փախնելու, ինչի խափեմ, չեմ ուզում ես ներկանալ, որ ես հիմա Լուիզան չեմ, չէ, Լուիզան եմ, բայց Լուիզան եմ, երբ որ Լուիզան ունենար Անժելա անունը, ունենար սենց ամուսին, սենց կին, սենց չգիտեմ երեխա, սենց բան, մայր, պատկերացրեցի, այո, ամբողջովին, հա, երբ որ տենց ես վերաբերվում դերին, կերպարին, ինքը ավելի օրգանիկ է ստացվում, իսկ երբ որ օրգանական, իսկ երբ որ մյուս կողմից ես, այդտեղ էլ fake-ը զգացվում, այլի, այդ էլ մի քիչ այն բան նեղ դերասանական գաղտնիկներից կիսվեցի, հա, որովհետև կա էլ ցուցադրման արվեստ, զգացողության արվեստ, մի խոսքով, այ հենց էս էս դուր գալիս, այ էս վիճակը ինչից որ խոսում ենք, այ էդ ինձ շատ է դուր գալիս, որովհետև կան կոպես մարդիկ, օրինակ, որ միևնույն ժամանակ կարան լինեն համընդեղ, հանկարող լինեն այստեղ, ու իրանք ամեն ինչին նայում են դրամաբանորեն, այլ չկա այդ պսևդոբանը, թատրոնը մեր տունն է, ու դեղնած այս մորուքը ծխախոտից դեղնած դեմքով, որ ասա արագացնել է, որ 30 համարի ավտոբուսով հասնի տուն, ու սոված նստի ու քննադատի մարդկանց, ովքեր հեռուստացույցով ինչ-որ բան են անում, այ այդ ոչ օրգանիկություն, ինչ-որ օրգանիկ բառը շատ են ասում, այ այդ տեսակ մարդիկ են, ես կարծում եմ, քանդում ամեն ինչ, էլի, որ չեն թողում, որ ամեն ինչից լինի, որովհետև քո միջոցով ես վստահ եմ, նույն Ռաֆոյի միջոցով, հեռուստացույցի ձեր աշխատանքների միջոցով, լիքը մարդ է գնա թատրոն. Այ լրիվ համաձայն եմ, այսինքն մի գործ անելով դու նպաստում ես այն մյուս գործին, որը ավելի կարևոր է, ու ենթադրենք սերունդ է դաստիարակում, բայց իրան պետք է ներգրավել քո խաղի մեջ, երբ որ դու միանգամից նոր է կող սերնդին մերժում ես, այսինքն ասում ես իրանք ճահել են, բան չեն հասկանում, մեր ժամանակ ենթադրենք, այ հենց այդ ժամանակ գալիս է խնդիրը, այ հենց եկանք առաջին քո հարցին, թե ոնց ես աղջիկատ հետ այդ կոմունիկացիան ապահովում, հենց նրանով, որ այսինքն ես իր առաջարկները կամ իր տեսակը չեմ մերժում, ես առաջին հերթին հաշվի եմ նստում դրա հետ, փորձում եմ հասկանալ, թե ինչ օթով է շնչում, ինչ է ուզում ես կյանքից, ու իմ
փորձը եւ կյանքի վերաբերմունքը փորձել կաթիլ-կաթիլ իր մեջ ներարկել, բայց ոչ թե sense մի անգամից sense նապորով տալ, որ ինքը չկարողանա շնչահեղձ լինի։ Հասկանա ինչա ոնց է խի։ Շատ լավ, շատ լավ։ Իրա բանով էլի։ Եկեք ես մեկ անգամ բարձր ծափային ուժանվերսիանին։ Շատ շատ մերսի, որ այսքան լավն ես։ Ես էլ եմ քեզ շնորհակալ, լիքը զրուցեցինք։ Շնորհակալ եղի, պետք չի, այդ բանն է։ Լավ, ընկերներին շնորհակալ չեմ լինում, գոհունակություն իրանց հայտում, ես շատ գոհ եմ, որ այսօր ինձ հավիրեց։ Այո, ջան։ Որիշեք, եթե ինչ-որ աղջիկը հավանում եք, առաջիներին նայեք նրա մայրիկին, լավնա թե չէ։ Ես կարծում եմ ես թողարկումից հետո, այո, կգամ Լիլիթի հետևից։ Չէլի։ Այդ դրամասին հետո շնորհակալություն Լուիզա ջան, շատ շնորհակալություն, որ մեր հետ եք։